Բարև բարեկամներ, մազաթափությունն այսօր համատարած երևույթի է վերածվել։ Եթե նախկինում մազաթափության դրսևորումներ կտեսնեիր տարեցների մոտ, ապա այսօր այդ առումով հակում ունեն նաև երիտասարդները։ Մազաթափությանը վերաբերող մեզ հուզող հարցերին պատասխանում է բժիշկ Մաշկավեներաբանը։ Մազաթափության տարբեր ձևեր գոյություն ունեն։ Կա բնային մազաթափություն, դիֆուզ մազաթափություն և տոտալ մազաթափություն։ Բնային մազաթափությունը հանդիպում է ինչպես մեծահասակների մոտ և փոքրիկ երեխաների մոտ էլ նույնպես կարող է մազաթափություն լինել բնային։ Այն պայմանավորված է մազաթափության օջախներով, գլխի մազածածկ հատվածում և այլ մազածածկ հատվածներում կարող են առաջանալ կլոր օջախներ, սկզբնական շրջանում 1 կամ մի քանի հատ, այդ օջախները տալիս են պերիֆերիկ աճ, որի դեպքում իրենք իրեր հետ միանում են և ստեղծվում է մեծ մազաթափության օջախներ։ Նման դեպքերում սկզնական շրջանում մաշկ ունի թույլ վարդագույն գույն ու հետագայում մաշկի գույնը վերականգնվում է, ստացվում է նորմալ մաշկի գույն։ Մյուս ձևը դիֆուզ մազաթափությունն է, ավելի հաճախ հանդիպող ձևն է, այն արդեն խոսքն ասում է, որ մազերի կորուստը տեղի ունենում դիֆուզ ձևով։ Տոտալ մազաթափության դեպքում առաջանում է ամբողջ մազերի մազաթափություն, նաև լինում է ընդհուպ մինչև աղվամազերի հոնքերի, թարթիչների աղվամազերի մազաթափություն։ Մազաթափությունը կարող է լինել անդրոգեն, սեբորեային մազաթափություն, դերմատոմիկոզներից առաջացող մազաթափություններ գոյություն ունեն, հորմոնալ խախտումներից մազաթափություններ։ Ամենից հաճախ հանդիպում է անդրոգեն մազաթափության ձևը, այն պայմանավորված է մազային ֆոլիկուլների զգայունությանը արյան մեջ անդրոգեն հորմոնների ներկայության դեպքում և տղամարդկանց մոտ կարող է հանդիպել և կանանց մոտ։ Ընդ որում տղամարդկանց մոտ անդրոգեն մազաթափության ժամանակ մազային ֆոլիկուլները ունեն ընտրովի զգայունություն, այսինքն զգայուն են միայն այն ֆոլիկուլները, որոնք գտնվում են գագաթային, գլխի գագաթային հատվածներում, ճակատային հատվածում, դրանով է պայմանավորված տղամարդկանց մոտ ճաղատության նման դասավորվածությունը։ Իսկ կանանց մոտ ընտրողական զգայունություն չունեն, այդ պատճառով է կանանց մոտ անդրոգեն մազաթափության դեպքում լինում է դիֆուզ մազաթափություն։ Հաջորդ ձևը դա դերմատոմիկոզներից առաջացող մազաթափությունն է, այսինքն սնկային հիվանդություններ են, որոնք ախտահարում են մազային ֆոլիկուլը և մազերի կոտրատում է տեղի ունենում, օջախային մազաթափած օջախներ են առաջանում, որոնք հետագայում բուժվում են ինֆեկցիան վերացնելուց հետո, այսինքն նման դեպքում սնկային ինֆեկցիան վերացվելուց հետո։ Սնկային հիվանդությունների արդյունքում ևս մազաթափություն է լինում և պետք է քաշ գիտակցենք, որ այդ սնկային հիվանդությունները վարակիչ են, իսկ որոնք են նրանց դրդապատճառները։ Նման հիվանդությամբ կարող են վարակվել անուղակի և ուղակի կոնտակտի միջոցով, այսինքն անուղակի կոնտակտը դա սանրերն են, այլ հիգիենայի անձնական իրերը, որոնցով որ կարող են և հիվանդներն օգտվել և օգտվել առողջ մարդիկ հետագայում վարակվելով։ Եվ ռիսկի գործոնների մեջ են, ինչ խոսք ասած, գտնվում այն մարդիկ, որոնք որ ավելի հաճախ գնում են վարսահարդարման, գործիքների չախտահարման դեպքում հնարավորություն կա հիվանդ մարդուց վարակը ներմուծել առողջ մարդուն։ Պետք է զգաս լինեն իրենց գործում վարսահարդարներն ու մատնահարդարները։ Նրանց սեղաններին շատ հաճախ մենք տեսնում ենք պերօքսիդի կամ քլորամինի լուծույթներ, որոնք կարծես հիգիենայի և համաճարակաբանության տեսության աշխատողների համար են։ Այնինչ պետք է յուրաքանչյուր հաճախորդից հետո գործիքները ախտահարվեն։ Կան սեբորեային մազաթափություն, դա ճարպագեղձերի ֆունկցիայի խանգարման ընթացքում է առաջանում և զուգորդվում է ոչ միայն մազաթափությամբ, այլ նաև մաշկի թեփոթմամբ։ Մազերը թափելով գալիս են նորից մազեր, որոնք ավելի բարակ են և հետս հետե մազերը բարակելով վեր են ածվում աղվամազերի։ Ախտաբանական մազաթափության ընթացքում առաջանում են ուրեմն նրանք տարած ինֆեկցիոն հիվանդություններից ու շատ հաճախ լինում է սիֆիլիսով հիվանդ, ինֆեկցիոն հիվանդությունից սիֆիլիսով հիվանդների մոտ, լինում է նաև անգամ մազաթափություն տարած գրիպոզ վիճակներից հետո։
Նաև կան մազաթափություններ, որոնք կապված են դեղամիջոցների հետ, ընդունման ժամանակ, եթե երկար ժամանակ օգտագործվում են նեյրոլեպտիկներ, հակադեպրեսանտ միջոցներ, նրանք նույնպես կարող են առաջացնել մազաթափություն։ Հորմոնալ մազաթափություններ կարող են առաջանալ ոչ ճիշտ հակաբեղմնավորիչ հաբեր օգտագործելիս, նաև կարող են լինել հորմոնալ խախտումներից առաջացած, լինում են հորմոնալ ֆոնի խանգարումներ նաև հղիության ժամանակ, հղի կանայք նույնպես ունենում են մազաթափություն, կամ էլ հղիությունից հետո առաջանում է մազաթափություն, որը որ հետագայում վերականգնվում է։ Առաջացման պատճառների մեջ մեծ ձեր է խաղում նյարդային համակարգը, դա քրոնիկ և սուր ստրեսերն են, և հորմոնալ համակարգը մեծ մասամբ առաջանում են վահանաձև գեղձի խանգարումների դեպքում։ Իսկ եթե մազաթափության բերող հնարավոր հիվանդությունները բացակայում են, բացառվում են, ապա կարելի է ենթադրել, որ մեր ապրելակերպը, սխալ սննդակարգը, էկոլոգիական վիճակը և իհարկե ստրեսները կարող են բերել մազաթափության։ Էկոլոգիական վիճակը նույնպես նպաստող պայման է հանդիսանում, հատկապես մեր երկրում բարձր ռադիոակտիվ ֆոնը, որը նույնպես մազաթափության նպաստող պայման կարող է հանդիսանալ, վարսահարդարման համար օգտագործվող միջոցները, թե տաքացնող միջոցները, թե քիմիական ներկերը նույնպես նպաստող պայման կարող են հանդիսանալ, և սնունդը, ոչ լիարժեք սնունդը նույնպես, քանի որ սննդի մեջ եթե չկան երկաթի և ցինկի համապատասխան քանակներ, ապա այդ դեպքում հնարավորություն կա և սննդային մազաթափություն առաջանա։ Հիգիենայի կանոնների խախտումը նույնպես կարող է բերել մազաթափությանը։ Պատճառները բազմաթիվ են, կան դիետաներ, որ շատ աղջիկներ մեծ մասամբ հասունացման շրջանում տարբեր դիետաների հետևից են ընկնում, բայց ես խորհուրդ չէի տա, քանի որ այդ շրջանում կարևոր պայման է ստանալ ամինաթթուների, միկրոէլեմենտների այնքանակ, ինչ որ իրենց օրգանիզմը պահանջում է, այդ պատճառով էլ ինչքան հնարավոր է բանջարեղեն, միրգ ուտելը, մաքուր օդին լինելը, լիարժեք քնելը նման դեպքերում ավելի մեծ դեր է խաղում, քան ինչ-որ բուժիչ միջոցներ օգտագործումը։ Պարզվում է, մազաթափության պատճառները շատ են ու բազմաբնույթ։ Եթե մենք մազաթափության երևույթներ ենք նկատել, պետք չէ ինքնաբուժմամբ զբաղվենք, անհապաղ դիմենք մասնագետին։ Պետք է դիմի բժշկին, տվյալ դեպքում մաշկաբանին, բայց երկրեր կան, որտեղ որ կան բժիշկներ, որոնք զբաղվում են միայն մազաթափության կամ մազերի հիվանդության պրոբլեմներով, տրիխոլոգներ գոյություն ունեն, դե մեր մոտ դերմատոլոգներն են զբաղվում նման հարցով, բայց մազաթափության դեպքում մեծ կարևոր դեր է խաղում նյարդային համակարգի հետազոտություն, էնդոկրին համակարգի, այդ պատճառով նման հիվանդներ պարտադիր կերպով պետք է կոնսուլտացիա անցնեն նյարդաբանի, էնդոկրինոլոգի մոտ, բացառվում են ինֆեկցիաները, որից նույնպես կարող է մազաթափություն առաջանալ, և հետագայում նոր ախտորոշելով մազաթափության տեսակը կատարվում է բուժում։ Նման հիվանդները պետք է պարտադիր անցնեն արյան ընդհանուր հետազոտություն, բիոքիմիական հետազոտություն, հորմոնների բարունակությունը ստուգվի արյան մեջ, և հնարավորություններ ունենալու դեպքում նաև միկրոսկոպիկ հետազոտություն կատարվի մազարմատի։ Ուրեմն պետք է ախտորոշվի հստակ մազաթափության որ ձևն է և կատարվի համապատասխան բուժում։ Ժամանակին մեր տատիկներն ու մայրերը սովորական օճառով են լվացել իրենց մազերը և իհարկե նրանցից մենք դժգոհություն չենք լսել։ Այսօր մենք նախապատվություն ենք տալիս գովազդվող հազարումի մեթոդներին, միջոցներին և իհարկե մեզանից ոչ մեկը հստակ չգիտի դրանց բաղադրությունը։ Շուկան առաջարկներ ունի, որ կարելի է շփոթվել, անգամ բժիշկին կարդալով այդ ամեն ինչը կարելի է շփոթվել, ճիշտ է, այն ինչ որ օգտագործվում էր դարերով ու էֆեկտիվ էր, ոչ ոք չի ասում, որ դա հիմա սխալ է, բայց նաև չենք էլ կարող փնովել այդ ֆիրմաները, որովհետև նրանք հսկայական գործ են կատարում, հետազոտություն են կատարում, ուղղակի ամեն մարդու
օրգանիզմ յուրահատուկ է եւ ամեն մարդ պետք է ինքը գտնի իր համար համապատասխան խնամքի միջոցները։ Չգնա գնի հետևից, ֆիրմայի հետևից, այն գտնի այն, ինչ որ իրեն պետք է։ Խելացի օրգանիզմ ինքն է զգացնել տալիս իրեն գողացնող միջոցի մասին։ Ունեմն ականջ ունենք մեր օրգանիզմի ներքին ձայնին եւ նախընտրենք այն մեթոդը, այն միջոցը, որն էլ պայքարում է մազաթափության դեմ։